Ուխտ արարադին, անդրանիկ ձարումյան։ Միդի հասնինք սրպազանլեր կադարից, երկ չրեղիղը ռում պերում կտնևերջ, ու արյունի ձովերն հակնին ձյաձան։ Երկ մորդված խաղողության աղավնին, վերատարնարավիրկի վիհերեն, ծիտենի հաշտարան ջուղը պերնին, միդի հասնինք կադարից, կաղակներեն, ճամպաներեն, տաշտերեն, ակսորի խուլ կրիխներու խորերեն, բիդի շարքիրը մեր խրող պոտորգին, մեր բաբերում իխնդիր սուրպ երազին, բիդի պշրենք մեզ իրարմեն անչադող ճագադաքրին սև բատնեշները որոր, բիդի հասնինք մեր չուերու Եվ ճամպաներ նրլան թժող կուարուն, բիդի հասնինք գադարիտ։ Դես մեր շարքերը խանտապոր կուարի, դես մեր գարոդը խոյանքով վահակնի, դես մեր հոգին կությույներուտ պես մակուր, ու կամքը մեր, դես ժայրերուտ պես ամուր, և հավադա գրանիտյա ով աստված, Սրպազանլեր, հավադա, թե գհասնինք, մենք գհասնինք գադարիտ։ Համրիս։